լսիր բալես, քո կյանքի հեռվում ուր էլ որ լինես, իմ հարուստ կյանքից կպատկամեմ քեզ խոսքերս այս թանկ։ Ես իմ հորից ոչ մի բան չժառանգեցի, ոչ էլ տվեցի քեզ ինչ-որ մի բան։ Մարդ շրջապատ ունենալու համար պիտի ունենա կամ պաշտոն, կամ փող։ Ես և հայրս ոչ պաշտոն ունենք, ոչ էլ փող, բայց այնքան լավ ու ազնիվ ընկերներ ունենք։ Լավ տղայի համար տուն մի սարքիր, կմեծանա ինքը կսարքի, վատ տղայի համար էլ մի սարքիր, կմեծանա կքանդի։ Շատ ծնողներ գանձերը թողած տանը գնում են օտար աշխարհ գանձեր որոնելու։ Վերցրու խոսքերս իմ այս ու պայր գլխումդ հավերժ։ Սա իմ տված գանձեր են քեզ տղաս, որի կարոտն ունեն շատ շատերը, ովքեր կարոտեն հոր ներկայությանը և խրատներին։ Կա տղամարդկային օրենքներ, որ պիտի միշտ իմանաս։ Ընտանիքիդ համար ճիշտ ապրես, շրջապատիդ համար մաքուր լինես, վաստակդ ազնիվ ճանապարհով տուն բերես։ Հավատա, քեզ քննադատողներին կոշիկներդ որ տաս երկու քայլ էլ չեն անի։ Ժամանակը ցույց է տալի ժամանակը, իսկ ժամանակը մարդկանց իրական դեմքերը։ Երանի նրան, ով չունի կարոտ, և տեղը նա չէր իմանում։ Երանի մի պա կորցնեի մտածելու կարողությունը ու դադարեցնեի գժվելը։ Իմ կյանքի ամենամեծ ու ամենախիստ դաժան դասատուն ինձ հետ շատ անարդար, անաստված վարվեց։ Ոչ մի բան չբացատրեց, ոչ էլ ցույց տվեց, ծնկի բերեց, ոտքի կանգնեցրեց, խորտակելով ջրի հատակը և անցկացրեց կամուրջների միջով, խեղդված դուրս հանեց ու շունչ տվեց։ Այդ ասատուն իմ կյանքն էր։ Արդեն այնքան լավ եմ հասկանում կյանքը տղաս։ Տես, հիմա ծիծաղում է հանճարի վրա, դավաճանը հավատարմության երդում է տալիս, ամբարոները բարոների անվան հետ են խաղում։ Ծախողը ծախվում էլի նոր բժպտում, կեղծավոր էր քաղցր լեզվով իր կեղտոտ գործն անում։ Տղաս, երբեք չամաչես հնացած հագուստ կրելուց, աղքատ ընկերներ ունենալուց, համեստ կյանքով ապրելուց։ Բալես, ուժեղ մարդը նա չէ, ով հաղթում է թույլին, այլ նա, ով օգնում է թույլին դառնալ ուժեղը։ Իմացիր բալես, սիրո մեջ չեն սխալվում, սխալվում են ընտրության մեջ։ Եթե մի օր պատմությունս պատմեմ քեզ, դու կզարմանաս, թե ոնց եմ այդքան ժպտում ամեն օր։ Աղոթիր տղաս, աղոթիր։